Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ ձernարկված քնչական ու այլ դատավարական գործողությունների արդյունքում ձերքեբերվել բավարար ապացույցների համակցություն առ այն որ Հայաստանի Հանրապետության Սենատության դատարանի դատական իշխանության մարմնի ղեկավար աշխատողը 2019 թվականի ընթացքում 12.382.580 ՀՀ դրամի չափով ավելացրել է իր գույքը, որն էականորեն դերազանցել է իր օրինական եկամուտները եւ ողջամտորեն չի հիմնավորել դրանք։ Մասնավորապես հիշալ ղեկավարանը՝ տեղեկանալով քաղաքացիական գործով անհատ ձեռներեց Ս.Ա-ին սնանկ ճանաչելու եւ սնանկության վարույթի շրջանակներուն վերջինիս եւ նրա ընտանիքի անդամներին պատկանող անշարժ գույքի իրացման գործընթացի մասին, այդ գույքը հնարավորինս աժան գնով ձեռք բերելու նպատակով, խնդրելու եւ համոզելու եղանակով դրդել է սնանկության գործով ղարավարիչ Ա.Խ-ին խոչընդոտել հրաપરાկային սակարկությունների միջոցով նշված բնակարանի իրացման բնակալոն գործընթացը։ Այդ նպատակով Ա.Խ-ն ապագող նորոշել է ան հայտնելով որ գույքը ձերքե բերվելու համասեփականատերերի կողմից հնարավոր գնորդներին ծերծե պահել օրինական կարգով աճուրդերին մասնակցելուց այդ կերպ ապահովելով աճուրդերի չկայանալը եւ դրանով պայմանավորված բնակարանի իրացման աճուրդի մեկնարկային գնի արհեստական նվազումը 26 միլիոն 400000 հհ դրամից այն հասցնելով 12 միլիոն 382000 հհ դրամի Núi jamanak haratvatsum anhat zernereds SA-i sanankutyan veraberial gortzavarogh Hayastani Handrapetutyan sanankutyan datarani datavori gortzenger datavori khntranka katarelu hamar AX-i kogmit stevakan jamanak sanankutyan gortzntatsi veraberial orenkov nakhatesvats hashvetvutyunner ch nerkayatsnelu paymanderum vorove mijots chi zernarkel verchinis hantsavor gortzogutyunnere khapanelu yev drants hetevankere veratsnelu ugutyam Արդյունքում Հայաստանի Հանրապետության Սնանկության դատարանի դատավորը նախնական համաձայնությամբ իր ազգականի միջոցով մասնակցել է նշված անշարժ գույքի auction-ին և 12.382.580 ՀՀ դրամով ձերքեբերել այն։ Բացի այդ, 2017-ից 2020 թվականներին Հայաստանի Հանրապետության Սրանկության դատարանի դատական իշխանության մարմնի ղեկավար աշխատողը 100.000 ԱՄՆ դոլարին համարժեք 47.581.000 ՀՀ դրամի չափով ավելացրել է իր գույքը, որնե ականորեն դերազանցել է իր օրինական եկամուտները։ Նա ողջամտորեն չի հիմնավորել այդ գումարը վաստակելու ուղին, այսինքն՝ ապօրինի հարստացել է։ Բացի այդ, նույն հաշվետու ժամանակահատվածների համար ներկայացված հայտարարագրերում Հայաստանի Հանրապետության Սրանկության դատարանի դատական իշխանության մարմնի ղեկավար աշխատողը ֆակցրել ու չի հայտարարագրել հայտարարագրման յենթակա առանձնապես խոշոր չափերով գույքի դրամական միջոցների վերաբերյալ տվյալներ, ինչպես նաև օրինականացրել է հանձավոր ճանապարով ստացված առանձնապես խոշոր չափերի դրամական միջոցները։ Գույքի նկատմամբ իրավունքը պաշտոնատար Այլանդզի հետ 100.000 ԱՄՆ դոլար տանալու վերաբերյալ փոխառության zevakan Միջմետված Բավարար փաստերը հաշվի առնելով Հայաստանի հանրապետության գլխավոր տվյալխան خزը ըկավարվելով Հայաստանի հանրապետության սահմանադրության, Հայաստանի հանրապետության տվյալական օրենսգիրք, Հայաստանի հանրապետության սահմանադրական օրենքի եւ Հայաստանի հանրապետության քրեական տվյալավորման օրենսգրքի համապատասխան հոդվածներով միջնորդելը Հայաստանի հանրապետության բարձրագույն դատական խորհրդին համազայնություն տալ Հայաստանի հանրապետության սնանկության դատարանի երկու դատավորների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ ազատությունից զրկելու համար։ Ներկայացված միջնորդությունները Հայաստանի Հանրապետության Բարձրագույն Դատական Խորհրդի նիստերում քննարկվել եւ բավարարվել են։ 2020 թվականի հուլիսի 17-ին Հայաստանի Հանրապետության Գլխավոր Դատախազի Կոգմից որոշում է կայացվել սնանկության գործերով դատավորներին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով որպես մեղադրյալներ ներգրավվելու մասին։ Նկատի ունենալով, որ Օրենքով սահմանված ընդհանցակարգերի պահպանությամբ հացահարվել են դատավորների անձնական գաղտնիության արգելքը, վարույթն իրականացնող մարմնի կողմից մեгаդրանքի առաջադրվել դատավորներին եւ միջնորդություն է հարուցվել դատարան սնանկության գործերով դատավորների նկատմամբ կալանք որպես խափանման միջոց իրառելու վերաբերյալ, որոնցից մեկ դատավորի մասով քննարկվել եւ բավարարվել է։ Քրեական գործով բարձրագույն դատական խորհրդին նախապես իրազեկելուց հետո քնչական գործողություններ են կատարվել, ինչպես սնանկության դատարանի վարչական շանկում, այնպես էլ սնանկ նակության վայրերում, որի ընթացքում հայտնաբերվել եւ արգրավվել են տարբեր անձանց անուններով ձևակերպված սեփականության իրավունքի գրանցման վկայականներ, ինչպես արտարժույթով, այնպես էլ ազգային արժույթով մեծ քանակի գումարներ, քրեական գործի համար ապացուցողական նշանակություն ունեցող այլ նյութեր։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները բարձելու դուժող քաղաքացու խախտված օրինական իրավունքները եւ շահերը վերականգնելու առᱨերեւույթ հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակա պարզելու նրանց առարկին համարժեք քրեական գնահատական տալու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 2-րդ հոդվածով նախատեսված քննիրներն արդյունավետ կենսագործելու ուղությամբ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հիշեցնում է որ դերևս 2019 թվականի հոկտեմբերին սնանք ճանաչ հանրապետության կառավարության շենքի դիմաց ինքնահرկիզման փորձեր կատարել դժգոհելով սնանկության վարույթի ընթացքում թույլ տրված չարաշահումներից եւ դրա արդյունքում ունեզրկման փաստից Միևնույն ժամանակ ծառայությունը տեղեկացնում է, որ ելնելով Դատական օրենսգիրք ՀՀ համանadrական օրենքի 51-րդ հոդվի 7-րդ մասի պահանջներից, համաձայն որի քրեական վարույթի շրջանակում տվաavorի նկատմամբ գործողությունները կատարվում են առավելագույնս ապահովելով մինչ դատական քրեական վարույթի գաղտնիությունը, տվաavorի հեղինակության ու անկախության նկատմամբ արգանքը, բացառելով տվաavorի գործունեությունը ուղղակի կամ անուղղակի որևէ միջամտություն, քրեական գործի այս փուլում հավելյալ այլ տեղեկատվություն չի կարող դրամադրվել։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջամիտությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։